Bernard Shaw-ն դա մեծ աշխատանքի արդյունք էր։ Ինքնակամել որոշեցինք վերջ։ Կանգ առնել։ Այո, ինքնակամ։ Ինձ հետաքրքիր է այդ ամեն ինչի եկամուտը։ 15 հովանավոր։ Շատ կարճին եկամուտ։ Հովանավորչական փաթեթի գինը արժի $1,500։ Դե հիմա հաշվեք։ Այս հատվածի մասին չգիտեի։ Ու մի փոքր էլ դագաղը վրես մեծ էր։ Ես այսպես ոդկով ներսից այսպես պատկերացրու, այսպես պահում եմ, որ չսղայ։ Ունեք TikTok։ Հլի մտ նայ դեմքիս։ Բա ինչի ինքը չկա։ Չկա մոռացված լինելու խնդիր։ Վայ։ Այ դու բադուկի ձեզ վայ։ Ես դա չեմ ընդունում, էլի։ Կայժմ դուք եւս հերուստա եթերում գործնայություն չեք ծավալում։ Եվ ամեն ինչ դեռ արջևում է։ Այժմյան տրենդին, էլի, անպայման հիմարություն նկարենք ամեն օր գցենք համացանց, այնա որ Երևանք, այնա որ լինենք։ Թերթեմ լայֆի եթերում թոք թայմն է, ձեզ հետ եմ ես, Թերեզա Հովանիսյանը և այսօրվա իմ հյուրն է Արտյոմ Մարկոսյանը։ Ինչպես եք։ Բարև ձեզ, շատ լավ եմ, հենց հիմա հատկապես լավ եմ, քանի որ հյուրընկալվել եմ ձեզ և նախևառաջ ուզում եմ շնորհակալությունս հայտնել հերավերի համար և ողջունել նաև մեր դիտողներին։ Պարոն Մարկոսյան, ինչ կասեք ձեր մասին։ Դե ինձ թվում է իմ մասին իմ ընկերները ավելի լավ կարտացեն։ Ինքը մի հատ դրական անձնավորությունը նրանք իրոք դեմ կա, դրանում թող ավելի լավ է ես ասեմ։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու և տաղավար գալու համար։ Արտյոմ ջան, ուզում եմ խոսենք ձեր այս շրջանի զբաղվածության մասին։ Դուք այն անհատներից եք, որոշակի ակտիվություն չի ցուցաբերում, պարբերաբար որոշակի հրապարակումներ լինում են, բայց ձեր գործունեությունը ինչ-որ բեքսթեյջ կարգավիճակում է, ստվերում է, և կարծում եմ, որ հասունացել է ժամանակը, որ պատմեք այս շրջանում ինչ զբաղվածություն ունեք։ Ուրեմն հերթով ասեմ, հա։ Նախ սոցիալական մեդիա եւ այլն, այդ հարցին պատասխանեմ, որից հետո արդեն կսկսենք, ինչպես ասում են ժողովրդական լեզվով, մանր պարզացնել։ Ես ընդհանրապես ավելի շատ կյանքի մարդ եմ, ես մարդ եմ, քան թե սմարթ եմ, էլի, ես այդպես եմ ապրում, ես ավելի միս եւ արուն ճակերտավորած, մսից եւ արունից բաղկացած հարաբերությունների, մարդկային շփումների կողմնակից եմ, ես կյանքի տղա եմ, հա, այսպես ասեմ, կյանքի մարդ եմ, քան վիրտուալ եւ սոցիալական մեդիաների շատ դեպքերում, ինչպես շատերը անում են, ինչ որ ձևական բան ցույց տալու, ինչ որ ձևական բան անելու, այնա որ մի բան անելու, որ այնա որ Երևան, ես այդ կոնտինգենտին չեմ պատկանում։ Ես կյանքում եմ ապրում ու կյանքով եմ ապրում, բնականաբար այդ ամենն էլ ունի իր չափով, իր տեղը իմ կյանքում։ Ես ուրեմն այդ հարցին ես պատասխանեցի։ Միան նշանակ։ Եվ ինձ ճանաչողները մտածում եմ հիմա կասեն, Արտյոմը ճիշտ է ասում։ Չէ, իրոք ճիշտ եմ ասում, դա այդ մասով։ Երկրորդը, ինչը վերաբերում է ստվերում, բեքսթեյջ շատ փող կապակցված էր այս իմ առաջի հետ, առաջին ասացիս հետ, այդ ձեր ասացը, որովհետև ես ամեն ինչ չեմ լուսաբանում։ Մի բար եկավ մտքով, հա, լուսաբանում։ Եկեք դրան այդպես անվանեք, ես ամեն ինչ չեմ լուսաբանում։ Չէ, բնականաբար զբաղվում եմ իմ գործունեությամբ, այն ամենով, ինչով զբաղվել եմ մոտ 28 տարի, հա, այսպես ասեմ։ Ասել է թե նկարահանումներ, ասել է թե կինո, թատրոն, պրոդյուսինգ, սցենար, շարունակեմ, թե… Այո, այո, ես ինձ թվում է հետաքրքիր է մեր լսարանին։ Եվ այն ամենը ինչ կապված է այդ գործունեության հետ, ասել է թե մեծ համերգներ, փոքր համերգներ, շրջագայություններ կազմակերպել արտ երկրում, համերգային ծրագրեր Հայաստանում, և դրա հետ կապված ամեն ինչ, կազմակերպչական և մշակութային մասով, նկարահանումներ ինքս որպես դերասան, ես կարճ այդպես, հա, բնութագրում եմ գործունեությունը, մի խոսքով գործի մեջ եմ, շարժի մեջ եմ, և այդ սոցիալականին, վայ, վայ, այ հենց հիմա ես ուտում եմ, ես իմ ինչը այսենց, դա ես չեմ սիրում պարզապես, ինձ դա պետք չի, եթե օրինակ կար մարդիկ, ում դա շատ անհրաժեշտ է, ժամանակի տրենդից, չգիտեմ, այդ հիվանդություն կա, չէ, այդ, վայ, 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 դրանից ելնելով, նրանք մտնում են
Նրանք պարտվում են դրան։ Ես պարկասում, ինչև ես պահա, այդ պարտությունը չեմ կրել, ու էլ դժվար կրեմ էլ, ես այդպես եմ մտածում։ Մենք առաջին անգամ հանդիպել և զրուցել ենք միմյանց հետ Սևազգեստ կանայք ֆիլմի պրեմիերայի ժամանակ, տևական դադարից հետո, երբ հեռուստադիտողը ձեզ չէր տեսել էկրաններին, բարձրացավ մեծ էկրաններ Սևազգեստ կանայք ֆիլմը, և ուզում եմ այդ ֆիլմի մասին խոսենք, որը քիչ թե շատ ավելի հանրային գործունեություն է և մարդիկ տեղյակ են, արդեն մոտ 1 ամիս է գնում է կինոթատրոններում, Փառք Աստծո եղավ պրեմիերան, այո, վերջապես եղավ այդ ֆիլմի պրեմիերան, ուզում եմ այդ գործունեության մասին խոսենք, բայց գնանք ակունքներից, ինչպես ստացաք առաջարկը գլխավոր դերը մարմնավորելու և նման բարդության դեր մարմնավորելու։ Նախ, Թերեզա ջան, էլի մի փոքր առաջ ընկնելով և հավելելով ձեր հարցը, որպես պատասխան, հա, շարունակելով այն նախորդ թեման գալով, և ընդհանրապես ես զգում եմ, որ մենք շատ լավ փոխկապակցում ենք թեմաները, և դա շատ լավ է ստացվում, օրգանիկ է ստացվում, այդ տեսեք դուք ասում եք երկար ժամանակ չերևալով էկրաններին, ես նախ ուզում եմ մի բան ասեմ, որ ասում Փառք, առաջարկների առումով ես պակասություն չունեմ, ինձ շատ-շատ են առաջարկում, շատ-շատ են առաջարկել, անընդհատ այդ առաջարկները կան, ինչ-որ մի բան անել, ինչ-որ մի բան անել, բայց պատասխանը հիմա լսեցիք, չէ, երևի իմ այս խոսքի մեջ, ինչ-որ մի բան անելը ես չեմ ընդունում, ես չգիտեմ, ես սա ոչ թե որպես մեծամտություն եմ համարում կամ ինչ-որ բան, չէ, ես ամեն ինչ չեմ անում, որովհետև մենք աճում ենք, չէ, ես էլ աճում եմ, ես ամեն վարկյան աճում եմ, դուք աճում եք, մենք պարտավոր ենք, աճ ենք, զարգանանք, բարձրանանք, մեր մտածելակերպը փոխվում է, մենք ուրիշ բան ենք ուզում, 15 կամ 20 տարի առաջվա արժումը միգուցե ինչ-որ բաներ էր անում, կաներ ինչ-որ երիտասարդ լինելով ինչ-որ բաներ, բայց այսօրվա արժումը չի անի էլ այդ բանը, ու պետք էլ չի որ անի, դա նորմալ է, երբ մարդ աճում է, ու պատճառը նրանում է, որ շատ-շատ տեղեր ես չեմ երևում ու չեմ ուզում երևալ, կանխամտածված, շատերին ասում են, դե ինչի դե երևա, դե ես են, ես ասում եմ, դե բան չունեմ ասելու, կարող է շատերի համար սա նորմալ է, ինձ համար, իմ անձի համար, իմ մտածելակերպի համար աննորմալ է, դա այդ առումով, ու վերջում եղավ արդեն Գորի առաջարկը ֆիլմի, դե նախ պատմությունը ինձ շատ դուր եկավ, պատմությունը, ստորին, հա, ստորին, տեսեք, ստորին, տեսեք ինչ բարեր եմ օգտագործում, գիտեմ ես, ամեն ինչ, եթե ձեզ թվում է, ես գիտեմ ամեն ինչ, նշանակ, այդ պատմությունը շատ հետաքրքիր էր սիտուացիան, քննարկեցինք ու ասես դերը բար թե ինչով, որ այնտեղ միայն այդ պարկելու թեման չէ, այնտեղ պետք է խաղալ ու Գորի միտքը ինչում էր ինձ առաջարկի, ասեց, ես անպայման փնտրում էի դերասան, ով բազմակողմանի է, ինձ էլաստիկ դերասանը պետք, որ տարբերա, լուրջը, կատակը, այս տիպի, այն տիպի, ու եթե դուք նկատել եք, ինձ թվում է հանդիսատեսը դա պետք է ասի ավելի շատ, ես պարզապես որպես աշխատանքային պրոցեսի մասնակից եմ դասում, դա ասում, իրոք իմ կերպարը շատ տարբեր է, եթե ուշադիր նայք, շատ տարբեր է, իհարկե մի կան սիտուացիան էր, ինձ հենց դա էլ դուր եկավ, որ ինձ էլ պետք էր, ինձ էլ հոգի առազատել անել մի քանի բաներ, մի քանի հոգեվիճակ, այնտեղ կա ի դեպ այդ պերսոնաժի մեջ կա դրամատիզմ, շատ դրամատիզմ կա, ես էլ հենց կանխամտածված Գորի հետ բանակցություններից, այսպես ասած մշակութային և տվորչիսկի սենց գզվրտոցներից հետո մենք եկանք են բանի, որ չէ, նա պետք է լուրջ մաս ունենա, և մենք եկանք, հասկացանք միմյանց, որ պետք էր, այդ կտորը պետք էր, անպայման արեցինք ու մնացած արդեն հանդիսատեսը ինձ թվում է իր գնահատականը կտա, տալիս է, ու այդ աշխատանքը, մեր այդ համատեղ աշխատանքը ինձ նոր մտքեր տվեց, ահագին, ես դրա մասին դեռ չեմ ասի, մի քանի պլաններ կան, բայց դա թող լինի ժամանակին, ու բարդ էր դե, բնականաբար նաև այդ դագաղ, գիտեք,
ծանոթ եք։ Տեսել եք։ Տեսել եք, Թերեզա ջան։ Տեսել եք։ Ու բարդությունը այնտեղ ոչ թե որ վայ դագաղ բան բա ոնց, բան չէ, ես դեռ շատ նորմալ եմ։ Շատ նորմալ եք վերաբերվել, որ դագաղը պետք է ժամեր շարունակ պարկեք։ Այո, բարդությունը դրա տեխնիկական մասն է։ Շոք էր։ Ուրեմն պետք էր համչը շնչել, համչը շարժվել, ընթացքում էլ այնտեղ ուրեմն գորը հատուկ էֆեկտներ էր օգտագործում ծխի, խունկի, բանի հետ կապած, որ այդ ամենն էլ դու շնչում ես, շշնչելով պատկերացում ես, չէ՞, ինչա կատարում, շոկ ու մի փոքր էլ դագաղը վրես մեծ էր։ Մեծ էր ավելի։ Ահա, մի քիչ մեծ էր, շատ դժվար էր, ես այսպես ոտքով ներսից այսպես պատկերացրու, այսպես պահում եմ, որ չսղայ։ Ես մի քանի գործողություն եմ միանգամից արել, էլի։ Այս հատվածի մասին չգիտեի։ Չգիտեի։ Էքսկլյուզիվ չիք։ Այսպես պահում են, դագաղը վրես մեծ էր, նավիրստ էր, էլի, դագաղը երևի գորս արգել տվի, հա, նավիրստ էլի։ Մի խոսքով, բայց լավ էր, հետաքրքիր էր, թիմը լավն էր, գորի մոտեցումը լավն է, ու ինչն եմ ես շատ հավանում գորի գործունեության մեջ։ Նա երբ մտնում է նկարանման հրապարակ, նա գիտի ինչ է ուզում նկարի, նա գիտի ոնց է նկարելու, նա հետո գիտի դա ոնց է մոնտաժվելու ու հետո գիտի դա ոնց է նայվելու։ Նա գլխում արդեն նկարել է իր ֆիլմը։ Հետաքրքիր էր, լավ էր, թիմն էլ շատ լավն էր ու ողջունում եմ նրանց բոլորին, ովքեր որ հիմա ինձ տեսնում են, հիմա լսում են, ողջունում եմ, շատ լավ աշխատանք են, ինձ դուր եկավ։ Ինչ արձագանքներ եք ստացել ֆիլմից այս ժամանակահատվածում, երբ որ որոշակի դադարից հետո տեսան ձեզ էկրաններին։ Բավականին լավ, բավականին լավ։ Իդեպ ես ասում եմ, դա ոչ թե որ դա մեր ֆիլմներ հիմա պետք է ասեմ կամ չէ, իրոք բավականին լավ արձագանքներ են ընդհանուր ֆիլմի մասին, ընդհանուր ասում եմ ստացվել է, հետաքրքիր է, ու ես իմ շրջապատի մեջ ունեմ կոնկրետ մարդիկ, շատ անկեղծ մարդիկ, որ եթե մի բան այն չլիներ, ինձ անպայման կասեին, ու նրանք գիտեն, որ ես անկեղծություն եմ սիրում, ավել լավի ճշմարտություն ասել։ Ես այդ կեղծավոր ստից, վայ, այ դու բադուկ ես, ես դա չեմ ընդունում, էլի։ Բավականին լավ, փառք Աստծո, մինչև այս պահը ոչ մի տենց, դե բնականաբար քննադատություններ էլ կլինեն, մարդ կլինի դուր եկած կլինի, մարդ կլինի ոչ, իդեալական բան չկա, գիտեք։ Այնուամենայնիվ դուք նշում եք, որ ոլորտում եք եղել, բայց դուք տևական դադար էր ձեզ մոտ, տարիներ շարունակ հեռուստաեթերում։ Հա, հեռուստաեթերային։ Այո, հեռուստաեթերային դադար էր ձեզ մոտ, ուզում խոսենք այդ դադարի մասին։ Ինչով էիք դուք զբաղված, ինչ գործունեություն էիք դուք ծավալում։ Ես նաև ենթադրում եմ, որ անհատը, որը նկարահանվում է 24/7 ռեժիմով, հերոստա արտադրանք է տալիս, նաև հետ արտադրական պրոցեսում ունի ակտիվ ներգրավվածություն, իր համար մի փոքր բարդ է գալիս այն շրջանը, որ նա որևէ բան պետք է չնկարահանի, չերևա հեռուստաեթերով, չստանա արձագանքներ, այդ փուլի մասին եմ ուզում խոսենք։ Ես երբեք դադարի մեջ չեմ եղել, զուտ երևացող մասին։ Մասին եք երևի դուք խոսում, այն որ էկրանով հեռուստատեսությամբ դադար երբեք չի եղել, այո, այդքան քանի տարի անց։ Կադրում աշխատելու։ Կադրում, ես կադր աշխատացրել եմ, ես շատ-շատ բաներ նկարահանել եմ, ես ռեժիսոր եմ եղել ու կամ շատ ու շատ մեծ պրոյեկտների։ Փորձենք հիշենք, հա, այն նախագծերը, որ ես արել եմ, հեռուստատեսային մասին է իդեպ միայն խոսքը։ Դուք օրինակ քանիսն եք հիշում։ Ինձ համար այնուամենայնիվ ամենատպավորիչը Բեռնարդ Շոուն է։ Դրանից զատ, իհարկե, ես գիտեմ, որ եղել են եթեր, շոուներ, մարդիկ ասոցացնում են հանրային մարդկանց։ Եվ երբ որ ինձ ասում են, ով է այս շաբաթվա հյուրը, ես ասում եմ Արտյոմ Մարկոսյան։ Որ Արտյոմը, Բեռնարդ Շոուի Արտյոմը, ես արդեն գիտեմ։ Միշտ հնչել է այդ պատասխանը։ Բարև ձեզ, եթերում Բեռնարդ Շոուն է։ Բեռնարդ Շոուի Արտյոմը այդպիսի հարցադրում է եղել։ Ամենատպավորիչ այն ամենայնիվ եղել է այդ նախագիծը։ Այո, ամեն մարդ, յուրաքանչյուր դերասան, այս ասպարեզի ներկայացուցիչ միշտ հաջողված մարդկանց մասին է խոսքել, ովքեր որ ինչ-որ մի բանով հիշվել են գոնե, տենց էլի, միշտ ունեն մեր կյանքում այդ լինում է իր ֆիլմը, իր հաղորդումը, իր երգը։ Ուրեմն Բեռնարդ Շոուն եղավ թե իմ թե Արմենի համար, իդեպ մեր երկուսիս համար, հա, եղավ այն краеугольниками, այն առանցքային, այն որ միևնույնն է,
շատ-շատ բան գիտեն, շատ-շատ բան են կարողանում արել, բայց միևնույնն է մի անգամից հիշելու եւ մի անգամից իմանալու թե ով է այդ Բերնարդ Շոուն-ը։ Բերնարդ Շոուի Արտյոմը, Բերնարդ Շոուի Արմենը։ Այո, Բերնարդ Շոուն է, բնականաբար, ու ես այնքան ուրախ եմ, այնքան հաճելի է ինձ, որ այդքան տարի անց մարդիկ հիշում են մեր սերնդակիցները, ովքեր որ ավելի փոքր էին, միջև այսօր հիշում են, ու աստծուն փառք, ես այնքան շնորհակալ եմ ինձ բաժին ընկած, ինձ բախտ վիճակված այդ ապրած կյանքից ու ճակատագրից, ես այնքան շնորհակալ եմ ամեն րոպեիս համար, ես այնքան շնորհակալ եմ, որ մինչև այսօր, երբ ես դուրս եմ գալիս փողոց կամ ինչ-որ մի տեղ եմ գնում, մարդիկ ինձ տեսնում են ու ինձ լավ ու քաղցր խոսքեր են ասում, մարդիկ ինձ վերաբերում են մարդկայինորեն, հասարակ, պարզ, ու մեր շփումը շատ անկեղծ է մարդկանց հետ։ Եկեք մի հատ վերհիշենք, էլի։ Այո։ Ես ի՞նչ կարդա։ Ես ի՞նչ խժդրություն եք բարձացրել բարեկամներս։ Եվ ամեն ինչ դեռ արջևում է։ Նաև ինձ հետաքրքիր է այսօրվա հեռուստաարտադրանքի մասին ինչ կասեք։ Այժմ դուք եւս հեռուստաեթերում գործունեություն չեք ծավալում։ Հա, ակտիվ ամենօրյա գործունեություն չեմ ծավալում, որովհետեւ ես էլ եմ ասում։ Ես շատ կուզեի, ես պատրաստ եմ սիրով դա իմ գործունեության մեջ է մտնում եւ իմ գործունեության ամենասիրելի ճյուղերից մեկն է։ Սիրով ես պատրաստ եմ, եթե ինչ որ մի եզր կլինի, եթե առաջարկողը եւ առաջարկը լսողը այ կհասկանան միմյանց, կլինի այն չգիտեմ ոնց, այդ ապրանք, ապրանքատեսակ չեմ ուզում, էլի սպառող ապրանք, բարի բարերը, որ ես չեմ սիրում, կլինի այն արդյունքը, որը որ երկուսիս համար ընդունելի կլինի, իսկ եթե այդպես լինի, անպայման հեռուստադիտողը եւ ընդհանրապես դիտողը հաստատ բավականություն կստանա։ Եթե դա լինի, ես միշտ պատրաստ եմ, ես ասացի։ Դա այդ մասով, իսկ այդ որ մի 3-4 տարի ամեն դեպքում այդպեսին էր, չի՞ հարցը։ Այո, դադար կար։ Դադար կար, բայց նորմալ է, դա գիտեք։ Իհարկե։ Նորմալ է, պարտադիր չի, որ մարդ ամեն օր, ամեն անգամ նորից հետ գալով այժմյան տրենդին, էլի անպայման հիմարություն նկարենք, ամեն օր գցենք բան համացանց, այնա որ Երևանք, այնա որ լինենք, ինչի համար։ Ես այդպես չեմ ապրում, ինչ որ մի բան անենք, որ դե ախր դե տենցել է, որ խոսքեր կան, չէ՞, մարդիկ կան, դե ախր Արտյոմ ջան, դե որ տենց երկար ժամանակ բան չես անում, քեզ մոռանում են, այնա չես տենում, են ձերոնցից են ձերասպարից այն բանը, մի ասես բանը անում, դե տես մի բանը, չէ, ես չեմ անում տենց մի բան, չեմ ուզում ես դա անեմ։ Չկա մոռացված լինելու խնդիր, այն էլ այս դաշտում։ Բայց ես չեմ հասկանում, ինչի՞ է ձեզ մոտ այդ ցավագին, չկա մոռացված։ Ցավագին չէ։ Ես ես կյանքում եմ ապրում։ Ես ապրում եմ ոչ միայն հերոստատես, հերոստատեսությունը իմ սիրած գործն է, որն ինձ օգնում է ապրել, հաճելի է, բայց ես ապրում եմ կյանքում, ես կյանքում ունեմ ընկերներ, ես ունեմ ընտանիք, ես ունեմ ուրիշ առօրյա էլ, ես մարդ եմ, չէ՞, ես հո միայն այդ չի։ Դե առնվազն մարդիկ դա են տեսնում եւ դա էլ իրենց մոտ հետաքրքրություն է առաջացնում։ Բա ինչի ինքը չկա, հա։ Այո։ Բա ինչի իրանց տան կուխնիները, բաները, մի հատ չեն գնում նկարեն, որ մի հատ տենանք, բայց տենանք որտեղ են դրանք քնում, բա։ Այո, կա, բնականաբար կա այդ։ Դա ինքը չի, դուք եք հանրային մարդ լինելով հանդերձ, բայց ինչ անպայման, որ հանրային մարդու, չգիտեմ, խոհանոցը մտնեն կամ մտնեն ննջասենյակը կամ դա պարտադիր է։ Չէ, պարտադիր չէ միանշանակ։ Բայց հիմա պարտադիր է, պարտադիր արդեն սկսում է, չէ, պետքա բան անել։ Ես դա չեմ ընդունում, ու մեկ-մեկ ես ինքը զարմանում եմ, նույն մեր ասպարեզի, հա, մեծ տղաների ու մեծ աղջիկների, հա, բավականին կյանք անցած, բավականին հետք թողած, բավականին մինչև այս արժեքներ ստեղծած ու բաներ արած մարդկանց, որ շատ-շատ են գնում այդ հոսանքի տակ, էլի, նրանք էլ, մեծ տղա ես, մեծ աղջիկ ես, չեմ ուզում ասեմ, եկամարդ ես, չեմ ուզում ասեմ, մեղ մեկ արտահայտում։ Նա ինչի համար էլի։ Եկեք խոսենք հենց այդ ռեյտինգային նախագծից եւ
Eli Gang ակունքներից, Bernard Shaw-ի մասին, ինչպես ծնվեց գաղափարը, որ պետք է լինի նման Shaw, և ինչպես էր հիմնակարը, ինչից սկսվեց, շատ հետաքրքիր ծնվեց, ուրեմն նա ամեն ինչ ծնվել էր սնաչալը բույլը սլովը, այդ ամենասկիզմը, բայց հետո ուրեմն ամեն ինչ եղավ, զսպանակ նախագիծն էր մեր, եթե հիշում եք, 98-99 թվականին զսպանակ նախագիծը ունենք, Ջոկ Շոն զսպանակ հումորային նախագիծն էր անում, ի դեպ առաջինը. Այո, գիտեմ. Բարեդ ձեզ, սիրելի հայրենակիցը, եթերում մեր լեզուն կեչուպով և մայոնեզով ներողություն, եթերում մեր լեզուն ներխոսքն է մզմզ ճանճալ հաղորդաշատ։ Ինձ շատ անգամ հարցում եմ, պարոն Արտեմ Սարգսյան, իդ ինչու դուք միշտ ձեր հաղորդումների ժամանակ այդպես կամաց եք խոսում, ասեմ, թարսի նման իմ հաղորդումների ժամանակ այս տուզեն ինչ-որ մեկը պետք է պարտադիր քնած լինի։ Առաջին նման նախագիծներ ամեն ինչ սկսվեց զսպանակից, մենք տղաներով ընկերներով հավաքվեցինք, ինձ էլ հրավիրեցին, ես բանակից եկա ու սկարաբլանա բալ միանգամից, ես բանակից եկա, ասել, այ մենք այսպիսի բան ենք անում, կգաս միանաս մեզ, ոչ դավայցի, ու սկսեցինք, այդ ընթացքում Armenia TV-ին, նոր Armenia TV-ին ձևավորվում էր, էլի, նոր, ու Armenia TV-ի նախագան Բագրատ Սարգսյան, դե արդեն զսպանակով մենք միանգամից ճանաչվեցինք, զսպանակով էլ, այդ մեր թիմը, այդ ջայլները էլ զսպանակի, ինքը ասենց նկատեց ինձ ու Արմենին ու սկսեց դե հետաքրքրվել, ով ա գրում այնտեղ սցենաներով, ասին արդյոք Արմենը, բան հանդիպենք խոսանք, հա, մեզ կանչես, հանդիպեցինք Արմենիայում ու մեր առաջի համագործակցությունը Արմենիայում եղել է բնավ ոչ թե Բերնարդ Շոուն, մենք աշխատում էինք լուսահոգի Ռոբերտ Բաբկենիչ Մավիսակալյանի հետ. Ռոբերտ Բաբկենիչը առաջի շոուն էր անում, երեկոյան շոուն Ռոբերտ Մավիսակալյանի հետ. Ու մեզ որպես սցենարիստներ, էլի բեքսթեջ աշխատանքից է սկսվել, մեզ որպես սցենարիստներ, բայց զսպանակը արդեն կար, բայց Բագրատ Սարգսյանը կոպիտ ասաց, տրանսֆեր, շատ դիվանագիտորեն մեզ բերեց Արմենիայի դաշտ, մենք որպես սցենարիստ սկսեցինք աշխատել, հետո մի օր տենց էլի հանդիպեցինք, դե մենք շատ ընկերական էինք Բագրատի հետ, բան ասել, նորմալ էր հարաբերությունները, միշտ էլ այդպես ա եղել, էլի, ասես տղեկ, մի հաղորդում կա, ուզում եմ անեք, ասինք ինչ հաղորդում, բա սենց, ասինք հա դե նորմալ, ասես, բայց ուղիղ եթերում ու ամեն օր, դե մենք երիտասարդ էինք, սկզբից մի քիչ մեզ համար տենց անսովոր էր, ասին, դե լավ անենք, երիտասարդ էներգիան տեղը, ու այդպես միանգամից որոշեցինք ու սկսեցինք անել, ու այդ ամենը տևեց այդքան տարի ու Աստծուն պարգ նման հաջողության արժանացավ, ու այդ հաջողությունը կապված էր նաև բազմաթիվ մարդկանց աշխատանքից, Բերնարդ Շոուն դա մեծ աշխատանքի արդյունք էր, տանջալից աշխատանքի արդյունք էր, տեսեք, այստեղ լավ իրարձություն պետք տակ դնել, չէ, ինչի տխուր, ոչ թե տխուր, այլ խորիմաստ, այլ այս, այլ, եթե մեզ հեղինակային իրավունքների համար չպախարակեն, կդնենք այդպիսի երաժշտությունը, տեսեք, եթերում աշխատելը ուղիղ, առհասարակ, եթերում աշխատանքը դա բարդ պրոցես է, մաշացնող պրոցես է դա, տևական ժամանակ, նաև ստեղծագործական միտքը ճկպուն է բնականաբար, եթե դուք սցենարիստ եք, ես գիտեմ, որ Կավենշիկ եք եղել, դիվանագետ եք մասնագիտությամբ, դա իր պաշարը տալիս է, նորմալ սովորել եմ դպրոցում, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, կրթությունը շատ մեծ նշանակություն ունի, իհարկե, այ հիմա ներողություն, բարձր ասում եմ շատերի համար, կրթությունը և դասերակությունը շատ մեծ նշանակություն ունի, բոլոր այն, նախ բոլորի համար, հետո բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ որոշել են մտնել այս ասպարեզ, այս ասպարեզում ինչ-որ բան են անում, կարելի է ինչ-որ մի բան մեկը, ոնց ասեմ, որ ճիշտ ասեմ, կապիկությունով սղացնել, բայց գալիս են պահեր, որ ինտելեկտը, կրթությունը և գիտելիքը անպայման պետք է, հումորիստներն էլ ևս, պետք է ինտելեկտուալ լինես, ես դրա մասին եմ խոսում,
որ կարողանաս։ Բայց դա միևնույն է, անկախ մարդու ինտելեկտուալ պաշարներից, ստեղծագործական միտքը այդպես անվերջ չէ, այն էլ հումորային ասպարեզում, գալիս է ինչ-որ մի բա, օրինակ հոգնածություն, կոնֆլիկտներ, ինչ-որ մտքի սպառում, այդ տևական ժամանակ, երբ որ եթեր էր գնում շոուն, եղել են նման պահեր, թե ոչ։ Գիտեք ինչ, դուք շատ լավ հարց բարձրացրեցիք, մասնավորապես գիտեք ինչ պատճառով։ Այն ժամանակ այսքան շատ ինֆորմացիա չկար, է։ Այն ժամանակ ոչ համացանց կար, ոչ այսքան YouTube-ներ ու ինֆորմացված չէինք մենք եւ մարդիկ։ Հիմա է, որ ցանկացած վարքյան դու ունես ինֆորմացիա եւ ինչ որ մի բան գրելու, ստեղծելու, թեկուզ հումոր, աղբյուր։ Այն ժամանակ այդ ամենը չկար։ Պատկերացնում եք, ինչքան սահմանափակ էր։ Կար մեր առօրյան, մեկ էլ կար այն, ինչ որ կար։ Ու մենք այդ նույն իմ ասացի շնորհիվ, չգիտեմ, ինտելեկտ, կարդացած, կրթություն, սովորել եւ այլն, մենք ստեղծում ենք, մենք գրում ենք։ Այն ժամանակ ինտերնետներ չկար, որ ինչ-որ մի բան միտեղից գողանայինք, է, ուրիշի արածները։ Այդ մենք էինք անում, մենք նստում, գրում ենք, ստեղծում ենք այդ հումորը, մենք ստեղծում ենք։ Շատ դժվար էր։ Բայց մենք արդեն այն կռիվն էինք մտել, որ մենք դա սկզբի տարիներին նույնիսկ դրա մասին չենք էլ մտածում, ինչ է նշանակում դուրս գալ կամ չանել, չէ, դա մեր ապրելակերպն էր դարձել, դա մեր օդ ու ջուրն էր դարձել, մենք սիրում ենք դա, դա միայն ոչ միայն մեր գումար վաստակելու աղբյուրն էր, չէ, մենք ապրում ենք դրանով, մենք սիրում ենք, մեր համար անհնար էր չանել կամ բան, կամ ոնց կարելի է հետ կանգնել, չէ, մենք արդեն գնում էինք ու ինքնակամ էլ որոշեցինք վերջ կանգ առնել։ Այո, ինքնակամ։ Ու ճիշտը դա էր։ Մեզ շատերն էին հետո ասում, ախ, դե կարելի է շարունակել, ինչ տենց բան, չէ, ճիշտ է այդպես էր։ Պարզապես եղել է որոշում, որ հաղորդումը պետք է այս նոտայի վրա փակվի։ Ճիշտ է, ամեն ինչ պետք է իր համը, հոտը, չափը, տեղը։ Համոզված եմ, եթե այն ժամանակ մենք այդպես չանենք, այսօր, մինչև այսօր, այդպես է ինչ հաճելիորեն դուք հիշում եք այդ ամենը, դուք լավ խոսքեր եք ասում, ինչի համար նորից շնորհակալ եմ ու բոլորին եմ շնորհակալ, որ այդպես հիշում եք։ Դա փաստ է, որ նա եղել է ռեյթինգային հաղորդում, սպասված եւ սիրված։ Ու նաեւ պատճառն էր, որ մենք էլի տնավարի ասեմ, որ մենք համը չհանեցինք ճիշտ ժամանակին, ամեն ինչ պետք է ունենա իր չափը ու սահմանը։ Այդ որոշումը կայացնել, որ պետք է հաղորդում, որը, չգիտեմ, երեխայի պես ես վերաբերվում դուք հաղորդադրանքին, միանշանակ դա փայփայում ես։ Մենք ապրում ենք։ Հաղորդումը մեր կյանքն էր, մեր կյանքի մի մեծ մասն էր, մեր առօրյայի մեծ մասը մեր այդ հաղորդումն էր։ Մենք ապրում էինք բարեզբուն իմաստով այդ ամենով, էլի։ Իհարկե բարդ էր, բայց նորից եմ ասում, ավելի բարդ էր ու ավելի ճիշտ էր որոշումը, որ հիմա ժամանակն է դադար վերցնել։ Չանել, որ մինչև այսօր այսպես իշեն, որ էլ չասեն, էլի, որ գետ 1-ը չկա, գետ 1-ին ես չեմ հանդիպել, որ ասի, «Ա դեն վերջի մասերում արդեն դե համը դուրս է եկել, անհամություն է դարել, էլ արդեն չենք սիրում, էլ չեր նայվում»։ Այդ տեսեք ինչ լավ է, որ այդպես չեղավ։ Ճիշտ է, չէ՞ դա։ Միանշանակ պետք է սպանես նախագիծը։ Ու ի՞նչ։ Չգիտես այն, որ ոչ մի բան չես կարող, չէ՞, տենց հստակ ասել, որ կլինի էլ կամ չի լինի ընդհանրապես։ Այմա պատկերացրեք, պատկերացրեք, հա, տեսականորեն Բերնարդ Շոուն հետ է գալիս, արդեն, այն ես տենց հիմա մտածում եմ, ես մտքեր եմ ասում, էլի։ Ես սիրով, մենք սիրով, գիտեք ինչ, այն ժամանակ երիտասարդ էինք, հիշում եք, չէ՞, որ ասեցի, ասեցինք, դե փորձենք, վերջ, անում ենք։ Այ հիմա որ ժամանակն անցնում է, ամեն դեպքում մենք մի քիչ, չեմ ասում մեծանում ենք, դա հասունացել ենք, այնպես հասունանում ենք, էլի, դժվար է այդ ռասկաչկա բարկա, չէ՞։ Այո։ Հետո մեր առօրյան արդեն ուրիշ է, մեր հոգսերը ուրիշ են, մեր կյանքը արդեն ավելի լեցուն է, դրա համար ժամանակ է պետք գտնել։ Բայց կան մտքեր, երբեք մի ասա, երբեք։ Ես ենթադրում, որ կան մտքեր։ Դե այդ միտքը, օրինակ, անձամբ ինձ մոտ միշտ կա այդ միտքը։ Իսկ Արմենի հետ, օրինակ, խոսել եք այդ թեմայով։ Խոսել ենք, շատ ենք խոսում։ Այսքան տարի անց լինի Բերնարդ Շոուն։ Խոսում ենք, անդադ խոսում ենք, բայց հա, բայց այս ժամանակ, այ ես պրոյեկտ իմ անում, ես պետք է գնամ, մի հատ գնում եմ Մոսկվա նկարումներ, մի հատ վերջ։ Այդտեղ դեռ տենց խմորվում, ավարտվում է մեր զբաղվածությունն ու մեր այսօրվա առօրյանը մի փոքր։ Երևի խանգարում է ամենին, էլի, որովհետև երկուսը զբաղված ենք, երկուսը աշխատում ենք, ապրում ենք։ Մի փոքր այլ առօրյան։ Մեր կյանքը, մյուս կյանքը, հա, սկսում էր
Հաղորդումից հետո մարդիկ գնում էին քնելու, հանգստանալու, մենք ժամը 10:00-ից 11:00-ից հետո սկսում էինք ապրել։ Սկսում էինք ապրել ուրիշ կյանքով։ Ու այն ժամանակ էլ եմ ասում, այսօրվա պես շատ բան չկար, շատ գնալու տեղ չկար, շատ զբաղմունք չկար։ Մի քանի բան կար, այդ մի քանի բանից մենք քաղում էինք մեր մնացած այդ ամենի վերկրանքը։ Մեր ընկերները համբերատար սպասում են, երբ մենք կլինենք ազատ։ Հարմարվում էին մեզ հետ անպայման, եթե ուզում էին, որ ինչ-որ մի բանի, մենք ներկա լինեինք անպայման։ Հետաքրքիրը, շատ հետաքրքիրը ու ուրիշ դրայվ։ Տեսեք ինչ բառեր եմ օգտագործում, դրայվ։ Ֆանտաստիկ։ Ուրիշ դրայվ կար այդ ամենի մեջ։ Դա եղել է այդ ժամանակահատվածի ամենարեյթինգային հաղորդումներից մեկը, բայց դրանից զատ ամենահամարձակ հաղորդումներից մեկը։ Եվ շատ լայն քննարկման առիթ դարձավ թողարկումներից մեկը։ Երբ ոնց որ սկսում եմ արդեն հասկանալ ինչի մասին է խոսքը, բայց դուք ասեք կարող ուրիշը։ Այո, չէ, վստահ եմ, ես որ դուք հասկացաք, թե ինչի մասին է խոսքը։ Նա համարցակ թողարկումներից մեկը նաև, երբ որ բնականաբար դա երեկոյան եթեր էր, երեկոյան հաղորդում էր, երեխաների համար նախատեսված չէր, բայց այնուամենայնիվ լայն քննարկման առիթ դարձավ այն դրվագը, երբ աղջիկները կիսամերկ գրեթե բարում էին սեղանի վրա։ Այո, դրվակ, ես գիտեմ, դուք կոնկրետ ինչ որ բան եք, դա դրվակ չէ, դա ֆորմատ է։ Այո, այդ ձևաչափը։ Այդ ամեն ինչի արձագանքի մասին եմ ուզում խոսեմ, երբ որ դա լայն քննարկման առիթ դարձավ, քննադատությունների առիթ դարձավ, տարբեր խոսակցությունների, տարբեր իրավիճակների, այդ փուլի մասին եմ ուզում խոսեմ։ Սպասել էր ձեզ համար այդ արձագանքը։ Հիմա կամ դրա ամենավ, դուք հիմա պատկերացնում եք, չէ, այս օրվա հերոստատեսությունն ու ամենը տեսնելով, որքան ակտուալ չէ հիմա ձեր հարցը, արդեն պատկերացնում ես, չէ՞, դա որքան հիմա միանշանակ այսօր ոչ, այսօր ոչ, մենք այսօրվա իրականության մասին չենք խոսում, այսօր շատ դեպքերում ամենաթողություն է միանշանակ, բայց այդ ժամանակահատվածում, եթե մենք ետ ենք գնում, դա հնարավորինս համարձակ եւ անկանխատեսելի քայլ է։ Ես պարզապես չգիտեմ, թե ինչն էր դրա տկլոր, նախ դա սեղան չէր, դա հատուկ սարքած հարթակ էր։ Սեղան է, որ նստում է սեղանի շուտ հաց ես ուտում, բան ես անում, դա սեղան չէ, դա հարթակեր իր ամբողջ կոնստրուկցիա։ Բնականաբար դա այն ժամանակների համար մի քիչ շոկային էր, շատերը ասում են, ես ինչ ավան, բայց ընդհանրապես աղջիկները այսպես յուկաներ էր, շորտեր էր, կիսամերկներ, ես չեմ կարողանում հասկանալ ո՞ն է, բայց ընդունում եմ այդ ժամանակների համար դա համարցակ էր, բայց ոչ մի լկտիություն չկար, ոչ մի լկտի բան երբևիցե չի եղել, էլի։ Այսինքն դեռ ամենայդ անասունելի բանը եղել է դա։ Ժամանակի համար համարցակ էր, ընդունում եմ։ Ես չեմ էլ վիճում նույնիսկ, որովհետև ես չգիտեմ, եթե ես էլ այն ժամանակ լինեի տարիքով, ախր դե ժամանակը փոխվել է, հիմա մի քիչ սխալ է, հետ գնալու, հետին թվով մտածելը սխալ է։ Շատ իրավիճակները այսօր նորմալիզացված են։ Ջե մեկա, ինչքան նորմալիզացված են, լիքը բաներ, միևնույնն է անընդունելի։ Ես չեմ ընդունում, էլ այդ իմ ասածն էլ է, որ դե հիմա բոլորն անում են, մենք էլ անենք, դա սխալը։ Մի խոսքով, հա, կար այդպիսի բան, այդ… Իսկ սպասում եք, որ նման արձագանք կլինի այդ ժամանակահատվածում։ Ճիշտն ասած, չէ, բայց հետո հասկացանք, որ հա, այո, սպասում էինք, որովհետև դա ինչ-որտեղ նորմալ էր, անսովոր էր մարդկանց համար, որովհետև շատ կարդինալն է, հայերեն, շատ կտրուկ, շատ գլոբալ միանգամից հերոստատեսային փոփոխություն տեղի ունեցավ հերոստատեսային ֆորմատների մեջ, նորմալ էր ինչ-որտեղ, ես հիմա որ վելուծում եմ, նորմալ էր շատերի այդ արձագանքը, բայց հետո շատերը հասկացան, որ ոչ մի լեկտիություն, անշնորհքություն, խուժանություն չկա։ Երբ որ էլի անդրադառնանք նախագծին, այժմ կոմերցիոն է դարձել շատ նախագծ։ Շատ նախագծեր ասի, այո, մտնում է ինչ-որ հաղորդում։ Այո։ Այո։ Գովազդի մեջ հաղորդում է մտնում։ Այո, այժմ մի փոքր շատ է դա ամեն ինչը, կոմերցիան շատ է ցանկացած հարթակում, թե սոցհարթակներում, թե եթերում երբեմն լինում են չարաշահումներ կոմերցիայի, բայց այդ իմաստով առաջին անգամ փորձը եթերում արվել է հենց Բեռնարդ Շոուի ժամանակ։ Այո։ Ու ռեկորդը միջև այսօր 15 հովանավոր։ Ռեկորդը գերազանցած չի։ Ինչ հետաքրքիր է, այդ ամեն ինչի եկամուտը
15 հովանավոր շատ կարճին եկամուտ, շատ լավ եկամուտ, կարող ենք մենք բարձրացնել այդ եթերը, որտեղ եղել է 15 հովանավոր, ինչ եկամուտ է եղել, այն էլ այն ժամանակահատվածում, ես ասեմ այն ժամանակահատվածում, լավ, վերցնենք որպես ուղեցույց, որ թվականը վերցնենք, այնքան բաղուս է, չգիտեմ որ թվից խոսանք, էլի, լավ, վերցնենք 2001-2003, հա, այդ թվերը, 2003-ի սկզբերը, մեզ մոտ գնով ասեմ, հա, հովանավորչական գինն եմ ես, հիշում եք, արդեն կալկուլացիան դուք արեք, պատկերացրու, հա, նորմալ ես ասում եմ, ինչ ունեմ պահելու, փարկ, ասում ենք, աշխատել ենք, գողություն չենք արել ոչ մեկից այդ գումարը, հովանավորի, մեկ հովանավորի ամսական, հովանավորչական փաթեթի գինը արժի $1,500, դե հիմա հաշվեք, հաշում եք? Չէ, մեր մոնտաժնիկը կհաշվի և կգրի. Չէ, ես անկեղծ ասում եմ, դե բնականաբար այնտեղ կան շատ ծախսեր կային, հարկեր, բան, այդ ամենը, դե հակուսները, ամեն էպիզոդի, ծախսերը շատ է մեր հաղորդման, մեր հաղորդման ծախսերը շատ էր, մեր հաղորդման անձնակազմը, աշխատող անձնակազմը, քանի հոգի էին աշխատում կադրից դուրս, շատ մարդ, անձնակազմը, հակուսները, ծախսերը շատ էին, անձնակազմը, հակուսները, ծախսերը շատ էին, ու այդ գումարը այնպես էլ չի, որ շատ լավ գումար էր, մեզ էլ լավ գումար էր, բայց այնպես չի, որ այդ ամբողջ գումարը մենք աշխատում էինք, էլի, բայց լավ փող էինք աշխատում. Իսկ դա նաև օրինակ դժվար չէր այդ իմաստով, որն է խնդիրը, որ հաղորդումները կամ սերիալները, սիտքոմները չեն փակվում, որովհետև դա հստակ եկամտի աղբյուր է, և դժվար է կանգնել և զրկվել այդ եկամուտից, պարզապես նրա համար, որ նախագիծը մնա իր բարձունքում. Դե գիտես ինչ, ամենացավոտ բաներից ես հիմա ասում, սիտքոմը, սերիալը, ախր հիմա ուրիշ ինչ ես դու տեսնում որպես պրոդուկտ նախ, բեր մծրու աչկս լավ ես։ Հայկական հեռուստարտադրանքի մասին է խոսքը։ Ոչ միայն հեռուստա, հայկական մեդիան վերցնենք, YouTube-ներ եւ այլն եւ այլն։ Ինչ ասես կա, գիտեմ, հիմա այդ պատասխանը տալու ես, գիտեմ, ինչ ասես կա, ինչ ասես կա, այս մասին չենք խոսում հիմա։ Լավ մեդիա արտադրանք։ Նորմալ։ Լավն է չէ, նորմալ։ Ախր դու հասկանում ես, ամեն ինչ երբ որ դառնում է այդ կոմերցիոն առումով շերպատրի, հասկանում ես, օրինակ ինչի բերեցի, հիմա մտնում է գովազդ, մեջը մտնում է ինչ-որ հաղորդում, ուրիշ տեղ չկա, գովազդատուն որտեղ դա իր գովազդը, ու անպայման պետք է, մենք էլ էինք ապրանքները ցուցադրում էինք, հումորային, իդեպ այդ ստիլիստիկան մենք մտցրեցինք, հումորային ներկայացնել ապրանքները, բան, որ էֆեկտ լինի, որ հիշվող լինի, բայց հիմա ախտեմ, որ անպայման պետք է արևածաղիկը չրթես, այդ մածունը պետք է խմես, համել պետք է խաչապուրին կծես, համել խմորեղենը պետք է ուտես մեր, համել այդ կադրում այդ ամեն ինչը պետք է երևա, մենք դեռ այն ժամանակ ենք ասում, լավ, դե ես էլ մի բան չի, բուտկա ենք դարձնում արդեն հաղորդում, այն թե այն ժամանակ, հիմա բոլոր արդեն, ադե ժողովուրդ է, ես ուզում ես ենք անում, ապուշ նախադասություն, պահանջարկն է ծնում առաջարկ, ապուշ նախադաս, ժողովուրդ է, ես ուզում, ժողովուրդին ինչ վերջի հաշվով տալիս ես, նրան էլ սովորում, չէ, ես բերեք սովորացնենք, էլ ինչ-որ մի ձևով սովորացնենք, էլ այդ ժողովրդին, գոնե մենք կարող ենք պրինցիպիալ առումով, այդ ինձ էլ վերաբերում է բոլորիս, գոնե մենք կարող ենք հեռուստատեսությունը մի փոքր ուրիշ տեղ դնենք, էլի, որ հեռուստատեսությամբ անենք լավ բան, ես հասկանում եմ այդ ամենը, բայց ցավալին է, որ հեռուստատեսությունը մեծ հիմնարկներ այսօր դարձել են ընդհանրապես ընդհանուր առմամբ պավիլյոն YouTube-ի համար, հասկանում ես, ապրանք ստեղծելու տեղ YouTube-ի համար, դե բայց դա էլի դրական մոտեցումն ունի, որ ժամանակը առաջ է գնում, տեսեք, մարդիկ հնարավորություն չունեն, օրինակ ցանկանում են նայել մեր հաղորդումը, բայց հնարավորություն չունեն ժամը 8-ին գտնվել տանը և դիտել հաղորդումը, բայց ցանկանում են, YouTube-ը օրինակ հեշտացնում է ցանկացած ժամը, բանավ այն ժամանակ մարդիկ ինչ են, հենց էլ կյանքը այլ է, ոչ մի բան ոչ տեսնում էին, ոչ մի բան ոչ իմանում էին, կյանքի ռիթմը այլ էր, ոչ մի բան, ես ընդունում եմ, դա համաշխարհային տենդենց է, հիմա եթե մեկ էլ իմ խոսքերի հիմա չընդունենք, որ ես դրել չէ, դա համաշխարհային տենդենց է, ես միայն մեր մասին չեմ խոսում, բնական է, բայց մենք հնարավորինս կարող ենք ինչ-որ մի քիչ, չգիտեմ, էլի, ամեն դեպքում
շատ հետաքրքիր ձևա գցել աշխարի վրա ամեն ինչ, էլի դե ամբողջ ձևը լավ, մենք էլ մենք կարող ենք մի քիչ մեր ձևով մնանք, մի քիչ գոնե այդ ամենի մեջ մի քիչ մեր ձևը պահենք, մի քիչ մենք էլ տենց ասենք էս մի բանը մեր ձեռքում է, այս մենք կարանք սենց անենք, բեր սենց անենք, էլի կարող ենք, չէ՞։ Ինչու՞ չեք դուք դա անում, օրինակ ինչու՞ չեք անում մեդիա արտադրանք որևէ հեռուստաընկերության հետ համատեղ, որը կհերարցակվի միայն հեռուստատեսության։ Նույնիսկ անիմաստ է հիմա դրա մասին խոսել, որովհետև մեր մեդիա արտադրողները ցանկացած հեռուստատեսություն պարզ չի քեզ ինչ պատասխանատալու։ Ձում ջան, լավ ես ասում, թույն բան ես ասում, ուժեղ բան ես ասում, բայց դու գիտես, որ դա անհնար է։ Ու ես նրանց էլ եմ հասկանում, ես նոր հետ էի ասում, ես հասկանում եմ այդ օղակը, այդ պալկադվող Անցախը, հիմա այնպես է դարել, որ այդ իրականությունը այդպիսին է։ Դրանից հիմա պարադոքսալ հարց է գալիս իմ մտքին, ինչու Բերնարդ Շոուի թողարկումները չկան YouTube-յան հարթակում։ Չգիտեմ, ինձ թվում է դա, ես այդպես եմ մտածում, դա հեղինակային իրավունքի երևի թեմաներ կա, հարցեր կան, որովհետև դուք գիտեք, առաջ թե Armenia TV-ին, հետո սեփականատերեր փոխվեցին, երևի ինչ որ այդպիսի մի խնդիր կա հեղինակային իրավունքները, ես ճիշտ ասած չգիտեմ, էլ գիտես, չէ՞։ Ես օրինակ, քանի որ պատկանում եմ հաղորդմանը, նայում եմ նաև, օրինակ, այն հարցազրույցները, որտեղ դուք մասնակցել եք կամ թողարկումները, իրենց մեկնաբանություններն եմ նայում, եւ ես մոտ 7-8 մեկնաբանություն հանդիպեցի, ինչու՞ չկա Բերնարդ Շոուն YouTube-ում։ Մտածեք այդ հարցը։ Ինչու չկա Բերնարդ Շոուն YouTube-ում, հարգելի պատկան մարմիններ, լավ ընկերներ, չգիտեմ, ծանոթներ, ովքեր որ այս հարցին կարող են լուծում տան։ Ինչու չկա Բերնարդ Շոուն։ Հա, ես էլ եմ ուզում մի դեպ։ Այո։ Խնդրում եմ վերականգնեք Բերնարդ Շոուն YouTube-ում։ Ինչ կասեք այսօրվա հումորի մասին հայկական։ Ինչ որ փորձ է արվում, նոր հաղորդումներ կան տարբեր հեռուստաընկերություններում, սոցհարթակներում կա, դուք հետևում եք առհասարակ տենդենցներին հումորի ասպարեզում։ Ճիշտն ասած չէ։ Հետաքրքիր չէ, թե չի գրավում։ Չէ, նախ հետաքրքիր չէ, հետո ժամանակ չունեմ, հետո չգիտես ինչու, այ քեզ մոտ էլ չէ հարցը, անպայման ինձ տեսնելով շատ-շատեր մտածում են, անպայման պետք է ինչ-որ մի հումորից խոսան, հումորով, հավատացեք, ես հումորը շատ եմ սիրում, ես այդ ամենի մեջ եմ, բայց դա ամենակարևոր ու ամենաառաջին միտքը չի իմ գլխի մեջ, էլի, հասկացար չէ ինչ մասին եմ ես ասում, իսկ ինչ վերաբերում այսօրվա հումոր, կհավատաս, նույնիսկ ես չեմ էլ ուզում այդ հարցին պատասխանեմ, որովհետև այդ հարցին պետք է երկար ու շատ ճիշտ, շատ համապարփակ պատասխան տալ։ Ես մենակ մի բան կասեմ, ես օրինակ չգիտեմ այսօր արդեն ինչն է հումոր, ինչն է հումոր, չենք էլ արդեն տարբերակում հումորը ինչն է, ինչ-որ վիդեոյի մեջ, հեռախոսի մեջ, դա էլ է հումոր համարվում, համարվում է ինչ-որ, չգիտեմ, մի տափակ ասած բան, մի սուր լավ ասած բանն էլ է հումոր, այն էլ է հումոր, մեկը գնաց ինչ-որ մեքենայի մեջ աղբ լցրեց, դա էլ է հումոր, չգիտեմ, հիմա մենք պետք է հասկանանք, մենք ինչ հումոր, ինչ է հումորը ընդհանրապես, ինչն է հումոր, հիմա մենք սենց խոսում ենք, հիմա կարող է երկու ջահել, նայեն ասել են, չէ, մեզ խոսում նրան վրա, նայ ֆստյուլ վենջուլևեզի վին, հիմա տեսել է ինչ է անում, ես ու դու կարող ենք սարսափահար լինենք, ասենք ես ինչա, բայց այդ կոնտինգենտի համար դա հումոր է, եւ ունենա միլիոնավոր դիտումներ, միլիարդավոր, այդ կամ են հարցը, դու ես ինչիկին ճանաչում ես, ինչիկին, ես չգիտեմ ինչիկը, խոսքի ես իմ ինչիկը, ասում ես, չէ, բա դու ու բա ձեր ասպարես նա, դու ես ինչիկին չես ճանաչում, ասում ես, չէ, ունեք TikTok, հելի մատ նայի դեմքիս, չէ, իհարկե ոչ, պրոբլեմը կայանում է նրանում, որ այդ ջահելին իր մեծը չի փորձում, եթե համարում է, որ մի բան ինչ-որ աննորմալ է կամ այն չի գնում սխալ, այդ ջահելին իր մեծը չի փորձում սովորացին, նաև այն ինչ-որ լավ է, ինչ-որ պետք է, դրա համար ես միշտ զրույցների ժամանակ, երբ առիթ լինում է, երբ խոսքը բացվում է, միշտ ասում եմ, առաջին հարցը տունն է եւ ընտանիքը, երեխեն աչքերը բացում է, հենց տան մեջ ծնվում է, սկսում է մեծանալ, պետք է դասերակվի տանը, տունը մեծ աշխատանք է, տանը պետք է մեծ աշխատանք տանեն այդ երեխու հետ կապված, ամեն ինչ սկսում է տեղից, թե չէ նորից հիմա գիտես ինչ, շատ շատերը, շատ ծնողներ,
Շատ հայ ծնողներ էլի որ նորից ժամանակի դե հիմա ազատությունա հիմա ինչ անենք ամեն ինչ ասենք չէ բայց ջայլ են բայց չէ մենք չենք կարող անենք ամբողջ աշխարհը տենց է հիա հետո չէ դու պարտավոր ես քո երեխուն դաս դիրակես դու պարտավոր ես քո երեխուն ասես որ սա չի կարելի սա վատա ամբողջ աշխարհը նարկոտիկ ու լեսբիանկա ու ես իմ տրանսսեքսուալ ես իմ զինջ զահրո զիբիլա հետո մի օր դու պատրաստ ես որ գա տուն ասի պապ գիտես ես վերջը որոշեցի իմ սերս ես էսի ինչ եմ կամ ես ամուսնանում եմ Գուգոյի Աշոտի ու բանը Պողոսի հետ ասողն էլ տղայ է էլ ու իրենք 4 հոգով են միանգամ լավ դու նորմալ դու ամբողջ աշխարհում տենց ա դա ինչ անենք դա նորմալ է դուք հոմոֆոբեք դա էլ ֆիքսեցինք ես նորմալ մարդ եմ որ ընդունում եմ նորմալ բնական աստծո ստեղծված աստծո կանոններով ապրելակերպը այսպես ես բացատրեմ հաղորդման վերջում ես ունեմ բլից հարցեր որոնք կարճ են եւ նաեւ ենթադրում են կարճ պատասխան ի՞նչ է ձեզ համար հաջողությունը հաջողությունը դա աստծո տված հնարավորության ճիշտ օգտագործումն է ինձ համար Ինչ է սերը։ Ամեն ինչ։ Սիրո հիմքի վրա է։ Ամեն ինչ, նույնիսկ ամենաչսիրածը դառնա, պետք է սիրելով անես, որ դա լավ ստացվի։ Երբ եք վերջին անգամ արտասվել։ Վերջերս։ Սխճում եք որևէ բանի համար։ Ընդհանրապես հա, բայց հետո հասկանում եմ, որ միգուցե սխալ է։ Չգիտեմ, միչև այսօր անընդհատ այդ կռվի մեջ եմ, էլի։ Հաճախ եք ստում։ Չէ։ Վերջին տարիների լավագույն հայկական հեռուստարտադրանքը, ֆիլմ, սերիալ, կինո, սիթքոմ, ամեն ինչ։ Երկերկոց նախագիծը։ Շատ կարևոր նախագիծ է։ Ինչպիսին եք պատկերացնում Հայաստանի ապագան 10 տարի անց։ Ես ուզում եմ պատկերացնեմ Հայաստանի ապագան նախ մի շաբաթ հետո, այդ ավելի հենց կարևոր է։ Հիմա մենք ցավոք ապրում ենք այն իրականության մեջ, որտեղ 10 տարվա քայլերով պատկերացնելը դժվար է, ես ուզում եմ մի շաբաթ հետո ամեն ինչ լավ լինի ու այդ ամենի համար ես ուզում եմ իմ տեղում ինչ որ մի բան անեմ։ Այդ ես է, դա դուք եք, նա է, հա, ամեն մեկս ենք, էլի։ Մի շաբաթ հետո եմ ես ուզում որ ամեն ինչ լավ լինի։ Քանի որ ավարտվում է 2023-ը եւ գնում ենք դեպի 2024, ձեր կարճ մաղթանքը։ 10 տարի հետո Հայաստանում Ես դուք բոլորս հանդիպենք, խոսենք ու խոսենք բոլորովին ուրիշ նոտաներից, որ ասենք 10 տարի առաջ մեզ համար շատ դժվար էր, մենք դժվար օրեր էինք ապրում, բայց աստծուն փառք։ Եվ վերջին հարցը, ինչ կասեիք 10 տարեկան Արտյոմին։ Կասեի, բայց դու ի՞նչ ճիշտ ես անում, որ սիրում ես այդ քո տարիքը, այդ որ դու գնում էիր Բակային ճամբար, որ գնում էիք Մասկովսկի լողանալու, ու որ այդ ռագատկա է սարքում ու որ տղերքով 10 տարեկան արծում ինեմ չի ասում այն որ տղերքով սիրոն սարոշկի քաղաքում էի գնում էի սիրած մանգալու 10 տարեկան այո բարի շնորհակալ եմ շատ 10 տարեկանում վատ չի շնորհակալ եմ շատ հարցազրույցին գալու եւ նման զրույցի համար Ես եմ շնորհակալ հրավերի համար, ցանկանում եմ ձեզ լավ եթերներ, ցանկանում եմ բեղմնավոր զրույցներ։ Իմ կողմից էլ ասեմ, որ այսօր ես բավականին հանգիստ էի, ինչպես նկատեցիք, անկեղծ էի, ես միշտ եմ փորձում այդպեսին լինել, որտեղ փորձում ես միշտ այդպեսին եմ։ Ու ուզում եմ, որ մարդիկ անկեղծ ապրեն, դժվար է անկեղծ հստակ ապրել այս կյանքում, դժվար է, բայց ամեն դեպքում ավելի մեծ բավականություն ա դա դժվարություններով հանդերձ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Evergreen Photo Studio-ին, որը հրաշալի վայրենկարահանումների եւ տեսանկարահանումների համար այստեղ կարող եք գալ ինչպես ձեր անձնական օպերատորների, այնպես էլ օգտվել Evergreen-ի ծառայություններից։ Այսքանը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։